Araxas Anochyan, Armenia Today լրատվական կայք. Պարոն Փաշինյան, խնդրում եմ պարզաբանեք, արդյոք Արցախի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության ձեր գործընկերների հետ քննարկել եք Արցախը Ռուսաստանի Դաշնության կազմում ներառելու հարցը, այսօր որքանով եք դա իրատեսական համարում, հաշվի առնելով ներկա իրողությունները, և հաշվի առնելով, որ Ադրբեջանի հռետորաբանության մեջ փաստորեն Արցախի ժողովրդի իրավունքների հարցը այնքան էլ չի նշմարվում օրակարգում, և որպես հարցի սանմեղ շարունակություն, արդյոք դիտարկում է Հայաստանի Հանրապետության իշխանությունը 120 000 արցախցիների վերաբնակեցումը Հայաստանի Հանրապետությունում, եթե օրինակ Ադրբեջանի իշխանությունները բռնի տեղահանեն նրանց, իսկ միջազգային հանրությունը չխոչընդոտի դրան. Եվ կան արդյոք հաշվարկներ, թե դա օրինակ ֆինանսական իմաստով Հայաստանի վրա որքան կնստի և ինչպես եք դա կազմակերպելու, եթե կարիքը լինի։ Շնորհակալություն։ Ոչ, Հայաստանի Հանրապետությունը նման հարց չի քննարկում, նկատի ունեմ, ինչպես դուք անվանեցիք վերաբնակեցման, Հայաստանի Հանրապետությունը քննարկում է Լեռնային Ղարաբաղի հայության սեփական տներում, սեփական երկրում, ծննդավայրում ապրելու հնարավորություններ ստեղծելու հարցը, և քիչ առաջ ես դրա մասին անդրադարձա, ինչ վերաբերվում է ձեր առաջին հարցին, ես արձագանք ուղղակի չունեմ այդ հարցի վերաբերյալ, որովհետև դա ինձ չի վերաբերվում։ Երբևէ չի քննարկվել։ Որ ինչ լինի։ Որ Արցախը ներառվի Ռուսաստանի Դաշնության կազմում։ Ես նման քննարկում չեմ ունեցել երբևէ։